Երգչուհի Այդա Սարգսյանը 90-ականների հայկական էստրադայի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկն էր։ Սակայն տարիներ առաջ նա դստեր հետ տեղափոխվեց Միացյալ Նահանգներ մշտական բնակություն հաստատելով։ Այսօր երգչուհին այլևս ակտիվ գործունեություն չի ծավալում։ Վերջերս իր հարցազրույցում Այդան խոստովանել է, որ բավականին բարդ ճանապարհ է անցել Միացյալ Նահանգներում, ավելի անգամ ստիպված է եղել հաց թող աշխատել, որպեսզի կարողանա հոգալ իր ու երեխայի ծախսերը։ Այդան մի քանի անգամ անդրադարձել է իր ամուսնալուծության թեմային։ Մենք պարզապես չհասկացանք իրար, մենք հիմա լավ ընկերներ ենք, մինչ օրս նա շփվում է աղջկաս հետ։ Երբ վերադառնանք Հայաստան, աղջիկս անպայման կհանդիպի իր հայրիկին։ Ես չեմ արգելում, որ նրանք շփվեն, ասել է Այդան։ Խոսելով երեխային միայնակ մեծացնելու դժվարությունների մասին, երկչին բացառիկ խոստովանություն է արել։ Ավելի լավ է ամուսին չունենալ, քան նսեմացված ու միայնակ զգալ նրա կողքին։ Այս միտքը կարծես թե գալիս է հաստատելու տարիներ առաջ շրջանառվող այն լուրերին, ըստ որոնց ամուսինը դավաճանել է երգչուհուն։ Հիշեցնենք, որ տարիներ առաջ ասեկոսներ էին տարածվել այն մասին, որ Այդայի ամուսինն իրեն դավաճանել է իր ամենամտերիմ ընկերուհու հետ։ Ասեմ, որ ես մտերիմ ընկերուհի չունեմ, որ իմ ամուսինը երբևիցե դավաճանած լինի իմ մտերիմ ընկերուհու հետ, պատասխանելով ասեկոսներին, ասել էր Այդան, դրանով հաստատելով, որ դավաճանություն այնուամենայնիվ եղել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։